մեր պատանդ եղբայրներն ու քույրերը, որոնք որ այսօր գտնվում են անազատության մեջ, նաև Բաքվի։ Այսօր տեսեք, էլի, նաև չէ, նախ եւ առաջ։ Այսօր մենք հասել ենք, այսօր մեր ամոթի շրջանն է։ Ամոթի շրջանն է։ Արցախի հերոսները, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, Ռուբեն Վարդանը որպես ազգային մեցենատ, այդ կռված տղեկը, իմ այնտեղ ընկերները ես ունեմ, եւ ավագ ընկեր, այդ մարդիկ գտնվում են Բաքվի բանտում որպես պատանդ, որպես գերի, ու դա մեր ամոթն է։ Ու հազարից մեկ ենք դրա մասին խոսում։ Դուք պատկերացնում եք, այդ մարդկանց ընտանիքները մեզ նայում են, խոսքը մեր մասին չէ, էլի, ասում են, լավ, էս ազգը էս սենց դարձավ։ Մենք պետք է աղոթենք իրանց ազատության մասին, մենք պետք է բոլոր դեսպանատների դեմ պետք է խոսանք։ Շուտով Հանրապետական կուսակցությունում նմանատիպ նախաձեռնություններ մենք էլի ենք արել, էլի պետք է անենք։ Եւ կառավարությունը, եւ ՄԱԿ-ը, եւ եվրոպական դեսպանատները պետք է տեսնեն, որ Հայաստանի հասարակությունը հաշտ չի, որ իր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, իր հերոսները գտնվում են Բաքվի բանտերում որպես պատանդ։